Առևտրի և ծառայությունների վարչությանը հասարակական կարգի պահպանության ծառայությանը վարչական շրջանների ղեկավարներին ոստիկանության Երևան քաղաքի վարչությանը զգողական 66 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում բացօթյա ապօրինի առևտուր իրականացնելու դեպքերով կազմվել է վարչական իրավախախտումների վերաբերյալ 36 արձանագրություն, ընթացքում է գտնվում թվով 55 վարչական վարույթ։ Բացօթյա ապօրինի առևտրի վերաբերյալ թեժգծի հեռող սահմաններով ստացվել է թվով 6 հաղորդագրություն։ Բոլոր հաղորդությունները տրվել ամբողջական ընթացքում։ Շատ բարել, ուզում եմ հասկանամ, հյուսային պողոտայով անցած օրը երեք բուկվալն է քայլում է ու ասենք իմ համար արդեն չգիտեմ անհասկանալ էլ, ասենք շանտ զաքեր են վաճառում։ Պարոն քաղաքապետ, նախանցյալ շաբաթ հասարակական կարգի պահպանության ծառայության ընթացքությունը իրականացվել, հյուսային պողոտայում մեծ շների վաճառք իրականացնող քաղաքացիների նկատմամբ կազմել են վարչական իրախախտումների վերաբերյալ արձանագրություն։ Չէ, ինչքան այդ արձանագրությունը էլ, ինչքան է, ինչ գումար է։ 50-ից 70,000 դրամ։ Հիմա որ արձանագրությունը կազմել եք, իրանք իրանց մոտ բան են ունեցել, անձնագիր են ունեցել, որ անձը հաստատել ենք։ Այո, պարոն քաղաքապետ։ Հենց շան դեպքերով։ Հենց կենդանիներ վաճառում։ Ինձ խնդրում եմ այդ արձանագրությունները մեյլանեք տեսնեմ, էլի։ Այո, պարոն։ Ու ասենք նորմալ չէ, ասենք հյուսային պողոտայում շանտ զաքեր են վաճառում։ Հարցնում եմ, ես ինչ է կամ, ասում է բերել ենք, որ երեխեքը սիրեն։ Ես ասի լավա ոչխարը ձի չեք բերել, երեխեքը հետ են սիրում։ Պարոն քաղաքապետ, պարեկային ծառայությունը տեղում անձը հաստատում է, արդյունքները կազմում եք դեմ։ Ես կարծում եմ նաև այդտեղ այդ շները պետք է անձնագրեր ունենան, չէ՞, օրենսդրությամբ ո՞նց է կարգավորվում։ Կանաչապ բնապահպանության վարչություն, մի հատ հասկացեք այդ ո՞նց է կարգավորվում այդ ամեն ինչը, եթե ենթադրում եմ ընդեղել իրավական հնարավորություններ ունենք այդ քաղաքացիների նկատմամբ պատժամիջոցներ ձեռնարկելու։ Շատ բարի, անցնենք առաջ։ Քաղաքապետի խորհրդական Դանելյանին վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 231 ՍԱՄՆ-ի հսկողություն Երևան քաղաքի ավականու 2009 թվականի դեկտեմբերի 7-ի համար 48 են որոշման պահանջների կատարման նկատմամբ եւ զեկուցել իրականացված աշխատանքների մասին։ Պարոն Սարգսյան, հանձնարարականի կատարման նախապատրաստական աշխատանքներն ավարտվել են, վարչական շրջանների աշխատակազմերում ձևավորվել են աշխատանքային խմբեր, որոնց միջոցով իրականացվում են ավականու 48-ին որոշման վերաբերյալ տնտեսվարողներին իրազեկման, բարեկարգման նորմերի պահպանման նկատմամբ վերահսկողության իրականացման, ինչպես նաև տեղեկատվական համակարգը վերավարելու աշխատանքները։ Մշակվել են աշխատանքային պլան ըստ վարչական շրջանների, որով գնահատվելու է նաև յուրաքանչյուր վարչական շրջանի կատարած աշխատանքի ծավալը միավոր ժամանակահատվածում։ Ավան, Մալացիա, Սեբաստիա եւ Նոր-Նորք վարչական շրջաններում 21 թվականին կատարվել են տնտեսվարողների իրազեկման աշխատանքներ, փաստաթղթերն ու լուսանկարները տեղադրվել են տեղեկատվական համակարգերում։ Վերնշված վարչական շրջաններում այժմ ընդունում են բարեկարգման նորմերի պահպանման նկատմամբ վերահսկողության եւ տեղեկատվական համակարգի թարմացման աշխատանքներ։ Աշխատանքներում ներգրաված նոր աշխատակիցների հետ կկազմակերպվի betters.am ծրագրի ուսուցում, ավական 48-ն որոշման կատարումը կրում է շարունակական բնույթ։ Արդյունքները պարբերաբար կներկայացվեն ձեզ։ Չէ, արդյունքները, պարոն Դանելյան, պետք է զեկուցվի ըստ վարչական շրջանների, քանի հատ են ծանուցը, քանի հատ չեն արել, քանի հատ արձանագրությունը կազմվել չանելու համար։ Այդ տրամաբանությամբ, նենց որ հաջորդ շաբաթ ակնկալում եմ, որ այդ նախապատրաստական աշխատանքները, ինչպես ասեցիք, ավարտել եք, արդեն կներկայացնեք արդյունքները, անցնենք առաջ։ Քաղաքապետի տեղակալ Մաչյանին հսկողական 149 զեկուցել Տիզերնակաբերդի սպորտային համալիրի տարածքում Ալբերտ Ազարյանի անվան մանկապատանեկան մարզադպրոցի նոր շենքի կառուցման նախագծանախշվային փաստաթղթերի մրցույթ հայտարարելու աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, 2707-ին կնքվել է նախագծման պայմանագիր։ Ավարտը երբ է։ Դեկտեմբերի 12-ին։ Դեկտեմբերի, ես ճիշտ եմ հասկանում, որ այդ ժամանակահատվածում արդեն փորձակնությամբ
ավարտված կունենանք նախագիծ։ Այո։ Որ շատ բարի, շատ բարի, եկեք ուրեմն հանձնարարականը տանենք մինչև հոկտեմբեր, հոկտեմբերի վերջ, որպես ընթացքի վերաբերյալ տեղյակ լինենք։ Քաղաքապետի տեղակալ Մաչյանին հսկողական 233 զեկուցել համայնքային սեփականություն հանդիսացող պոմպակայանների գլխավոր հատակագծերի թողարկման մասին։ Պարոն քաղաքապետ, գլխավոր հատակագծերի թողարկման փուլում ունենք երկու միավոր գույք, երկուսի գծով գլխավոր հատակագծերը ձևավորվել են և ներկայացվել հաստատման։ Առաջկա նիստում կներկայացնենք ձեր ստորագրման։ Շատ բարի, հանձնարարականը կատարված դրեք։ Վերահսկողության վարչությանը Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ընկերության հսկողական 68 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, հաշվի դու ժամանակաշրջանում վարչական շրջաններում թեժ գծերով ստացվել է 242 հեռախոսազանգ, որոնցից 174-ին տրվել է լուծում, 68-ի վերաբերյալ աշխատանքներն ընթացքի մեջ են։ Ամենաշատ հեռախոսազանգերը ստացվել է Արաբկիր վարչական շրջանում, 56, իսկ Նուբարաշեն վարչական շրջանում թեժ գծով հեռախոսազանգ չի ստացվել։ Քաղաքապետանի աշխատակազմում թեժ գծով ստացվել է 162 հեռախոսազանգ, դրանցից 97-ին տրվել է լուծում, կամ պատասխանվել քաղաքացուն, մնացած 65 հեռախոսազանգը ընթացքի մեջ են։ Ստացված հեռախոսազանգերից 58-ը կոմունալ կենցաղային են, որոնցից աղբանության վերաբերյալ 13, որից աղբամանի ծաղկի տեղափոխումը 1, աղբամանի խնդրով 1, ԵԱՍՄ հիմնարկի վերաբերյալ 11, վերելակի անսարքություն 18, որից 5, 11, նորը 7, ջրագծի վթար 3, կողագծի վթար 2, ստացված հեռախոսազանգերից 5-ը ապօրինի շինարարության վերաբերյալ, 16-ը բնապահպանության, 13-ը թափառող շների, 7-ը տրանսպորտի և 6-ը բացօթյա առևտրի։ Այսքանը, շնորհակալություն։ Շատ բարի։ Պարոն Մանուկյան, ստեղ եք։ Այո։ Աղբանության ապահովանության։ Պարոն Մանուկյան, այս բետոնի բաները էլի որտեղ են հիմնականում թափվում։ Ունենք այդպես ինչ-որ վիճակագրություն։ Այս վերջում անգամ Շիրակի փողոցում էլ էր թափվել, բայց մեծ մասամբ Դավիթ բեկ, նոր մարաշ բարձացող Գայի պողոտա։ Դավիթ բեկում կարծեմ այդ բետոնի բանկա, չէ՞, այդտեղ հայերեն չգիտեմ, կներեք բետոնահանգույց։ Հա, բետոնա հանգույց։ Հանգույց։ Դավիթ բեկի վրա ճիշտ եմ հիշում։ Դավիթ բեկի վրա չեմ հիշում, բետոնահանգույց կա թե ոչ, բայց այս տեցի կողմերը շատ կա նման բետոնի արտադրամասեր։ Մի հատ բան էլի, բոլոր հանձնարարական որպես այդպիսին, մի հատ ֆիքսեք, թե Երևան համայնքում որքան տենց կետեր ունենք, հա, որտեղ որ բետոն են օգտվում, ու բոլոր տեղերը խնդրում եմ այցելություն կազմակերպեք, հասկանեք, թե ինչ տրամաբանությամբ են այդ բետոնը լցնում էլի, նորից էլի ասենք ինչ-որ տեղ էլի բետոնը թափել են, չգիտեմ, հեսա որ կանգնացնենք խոսանք, ասեն մենք մարդ էինք բերելու, որ մաքրել, դուք մեզ կանգնացրեցիք էլի, ոնց որ նախորդ դեպքն է եղել։ Այդ որպես հանձնարարական, մի հատ ֆիքսեք վարչական շրջանի ղեկավարներ, ենթադրում եմ դուք բոլորդ գիտեք ձեր վարչական շրջաններում որտեղ է, բոլորին մի հատ բերեք կարգի հրավիրեք, ասենք երկու խորանարդ մետր թող քիչ լցնեն այդտեղ, դրանից ասենք բան չի փոխվելու էլի, բայց ասենք 60 անց տա բարիքի մարդիկ հիմա գնում են լապատկով սկսում են այնտեղ բան անել, քերել այդ ասֆալտները, թող մի օր պատկերացնեն, որ իրենց ծնողներն են այնտեղ, այդ որպես հանձնարարական ֆիքսեք բոլոր վարչական շրջանների կետերում, ասեն թե որտեղ կա, բոլորի հետ հանդիպում կազմակերպեք, իրենց չգիտեմ ինչ հայք իրենց։